Onlara bir yazan getirdim. Bir bunaktan bir ortalık bankalı mı gazete? Kuşak bir bazı Տեսեք, մենք միջնաժամկետ ծախսերի ծրագիրը ձեռնադրենք անցնենք կամպանիան, ինչ որ պայմանավորվել ենք, մենք պատրաստվում ենք հաջորդ շաբաթ ունենալ կրոսսերում, որ մանրամասն կներկայացնենք։ Ամենակարևոր մեխը, գիտեք, մենք որպես մի քանի անգամ եշեշտենք, մենք որպես կարողանանք ձերածած սոցիալական խնդիրները ձուլուկել փոխությունք, համառաջինը մենք պետք է ստեղծենք մեր տնտեսական աճի համար։ Այսինքն, եթե մենք մեծ շեշտադրում հիմա անենք աշխատավարձի մնացած աճերի վրա եւ նորից ավելի քիչ ուշադրություն դարձնենք կապիտալ ծախսերի, շատ մեծ է ռիսկը, որ հետագայում մենք ունենալու ենք ավելի բարդ միջավայր, ինչ որ վնասներն եղել են։ Բարդ են վերցնելու եւ ընդհանրացիկ ծախսեր։ Հիմա նոր սցենարը, որով մենք ներկայացրել ենք հանրության դատին, էապես փոխել ենք։ Եթե ուշադրությամբ նայեք, օրինակ առաջիկա տարիներին, առաջիկ տեսեք, առաջիկա տար այնուամենայնիվ ընթացիկ ծախսերի մեջ առայժմ մենք աշխատավարձերի աճում, բնականոն աճով ենք շարժվում, իսկ բնականոն աճը դա այնքանը, որքան որ քո տնտեսությունը աճի, բնականաբար նաև մենք ունենք հանրային հատվածի վճարման մասին ունենք, որը որ նախատեսում է հանրային ծառայողի համար բնականոն աճեր, տարին 2% կամ 3% բնականոն աճ, սա է դրված ենք պահանջարկում։ Իհարկե, եթե մենք կաճողվի շատ ավելի բարձր տնտեսական աճի տեմպեր ունենալ, բնականաբար մենք նաև դրանից ածանցված նաև կվերանայինք եւ կբարձրանանք, արդեն տրամաբանական կլինի, որ ընթացիկ ծախսերը ավելի բարձր տեմպերով աճեն։ Բանալին եմ ասեք, ինչու է տարբերվում կենտրոնական բանկի եւ ձեր կանխատեսումները տնտեսական աճին։ Որովհետեւ կենտրոնական բանկը ամենայն դեպս դուք պետք է ուշադրություն դարձնեք, որ դրամաբանական քաղաքացիական ծրագիրը ուղարկել ազգային ժողովը, դա առաջին երամսյակի դրամաբանական քաղաքացիական ծրագիրն է, այսինքն նա այդ կանխատեսումները արել է 2016 թվականի հոկտեմբեր նոյեմբեր ամիսներին։ Եվ բնականաբար կենտրոնական բանկը իր գործակազմի ներքո երամսյակը 1 է ճշտել։ Հիմա եթե նոր ծրագիրը նայենք, կենտրոնական բանկի նոր ծրագիրը, ես կարծում եմ, որ ամենայն հավանականությամբ շատ ավելի կմոտենա կառավարության ծրագրին, բայց ես մեկ անգամ եւս ուզում եմ շեշտել ընդհանուր շրջանակը, թե ուր են գնում մեր տնտեսությունը եւ կենտրոնական բանկի եւ կառավարության կանխատեսումները համակրելու։ Բայց համաշխարհային բանկի կանխատեսումը եւս շատ համեստ է, ինչու՞։ Նա 2017 թվականի համար, որը որ նաեւ համակրում է եւ մեր կանխատեսման հետ եւ կենտրոնական բանկի։ Տեսական ակտիվության ցուցանիշը միջի անցյալ տարի միջավայրի դիս աճում է, հետո արդեն քննեցի տեմպերը ցուցած։ Այս տարի ոնց է աճում։ Ոնց է կանխատեսում։ Այս տարի շատ բաց է առաջին 5 ամիսները։ Մենք ամեն դեպքում կարծում ենք, տեսեք, ոչ թե պետք է ուղղորդեն տնտեսական աճի ցուցանիշը, տնտեսական ակտիվության ցուցանիշը, ամեն դեպքում մենք կարծում ենք, որ տարվա արդյունքում 3.2% տնտեսական աճը հասանելի է։ Հնարավոր է մի քանի անգամ ես շեշտել եմ, կախված ես առաջի 5 ամսվա զարգացումներից, հնարավոր է, որ 3.2%-ից մենք մի փոքր ավելի բարձր կլինենք, բայց ամեն դեպքում մենք նայում ենք ֆունդամենտալներով, մենք կանխատեսումները կանելով, որտեղ մենք ոչ թե մենք կանխատեսում անենք ամսական կտրվածքով, այլ տարեկան կտրվածքով։ Այս տարեկան կտրվածքով 3.2%-ի տնտեսական ֆունդամենտալները այնպիսին են, որ մեզ թույլ է տալի ասել, որ 3.2%-ը հասանելի է։ Ավելի բարձր, դա նշանակում է ավելի բարձր ներդրումը, դա նշանակում է ավելի բարձր ներքին պահանջարկ, ավելի բարձր եկամուտների աճ։ Մենք այս պահին ավելի շատ հավաքում ենք 3.2%։ Բարձր հարկ հավաքություն շարունակվի, այս մանրամասն։